Մեր դիրքորոշումները ինչպիսին եղել են, շարունակում են այդպիսին լինել։ Ֆորմալ հրավերը ոչինչ չի փոխում եկեղեցու դիրքորոշումների մեջ։ Մենք բացատրել ենք, թե ինչով է պայմանավորված եղել հրավերը։ Վեհապարը մեր քաղաքական կյանքում համերաշխության միասնության կոչ արեց, այն չէ նշանակում, ուղված էր իշխանությունների հետ հարաբերությունների կարգավորմանը։ Կարծում եմ վեհապարի պատգամը այնքան որոշակի, այնքան կոնկրետ էր, այլևս մեկնաբանության տեղ չի թողնում, համերաշխություն, միաբանություն։ Ինչպես մեկնաբանեմ այլևս։ Արդյոք ընդդիմությունը երկրորդ նախագահան եւ Նիկոլ Փաշինյանը մեկտեղում չեն կարողանում գտնվել, համենայն դեպս իրենք այդպես են մեկնաբանել։ Համերաշխությունը արժեքների, սկզբունքների շուրջ պետք է ձևավորվի։ Արդյոք իշխանության մասնակցությունը կարող է կոտրել այն պատնեշը, որ առաջացել է եկեղեցու եւ ԿՊ-ի միջեւ։ Չեմ ասում պետության, որովհետեւ պետությունը այլ հասկացողություն։ Դժվարանում եմ ասել, ինտելեկտս չի բավարարում։ Շնորհակալ եմ։